Մենք երբեք վրեժ չենք լուծելու, ես ասել եմ, իմ քեռու կնոջը մանկապարտեզի տնօրենից աշխատանքից հորդորել են, դիմում գրել, ազատել էին, այլ քաղաքական մեկնաբանելով, այլ քաղաքական ճամբարում լինելու համար։ Հիմա Արգիշտի Մեխակյանի մայրը մանկապարտեզի տնօրեն է, կարծեմ, Արագած գյուղում։ Այսինքն ինչ անեմ։ Ես մենք ընտրվենք, իր մայրիկին ազատեմ աշխատանքից։ Արդյոք դա բարոյական է կամ տղամարդավարի ընդհանրապես։ Իհարկե, տենց բան մենք չենք անելու, որովհետև առաջինը իմ թիմակիցները, իմ ընկերները ու առաջինը հենց իմ ընտանիքի անդամները նման բան երբեք թույլ չեն տա։ Կարծում եմ Վաղարշապատցին ուզում էր տեսնել քարոզարշավ, ուզում էր քաղաքական ուժերին լսել, այսպիսի ակտիվ քարոզարշավ Վաղարշապատում երբեք չէ եղել իրականում։ Կարծում եմ շատ նորմալ քարոզարշավ, ամեն դեպքում մենք մեր առջև դրած խնդիրը կարելի է ասել քարոզարշավի մասով կարողացել ենք ապահովել։